Բարև ձեզ։ Առաջինի միջազգային ալիքի եթերում Հայաստանի կողքին հաղորդումն է։ Այսօր ձեզ կներկայացնենք Հայաստան համահայկական հիմնադրամի կողմից Տավուշի մարզում իրականացրած ծրագրերը։ Տիտավանում 2 տասնյակ երեխաների համար հիմնանորոգվել եւ կահավորվել է գյուղի մանկապարտեզը։ Սա եւ ապահովել է երեխաների հաճախելությունն ու ժամանցը եւ նոր աշխատանքի հնարավորություն ստեղծել։ Մանրամասները տեսանյութում։ Մանկապարտեզում անգիր ենք սովորում, երգ ենք սովորում, պարեր ենք սովորում։ Միայն այսքանով չի սահմանափակվում 4-ամյա Արփիի առօրյան։ Անհամբեր է հատկապես այն ժամանակ, երբ ընկերներով պիտի խաղահրապարակ գնան։ Տիտավանի մանկապարտեզն է, այստեղ սովորելն ու խաղալը մեկտեղվել են։ Այս հնարավորությունների մասին տարիներ առաջ միայն երազել կարելի էր։ Բնակավայրում տասնամյակներ շարունակ մանկապարտեզ չի եղել։ Տնօրներ կային, երբ իրենց երեխաներին ստիպված տանում էին կողքի ազատամուտ բնակավայրի մանկապարտեզ, որպեսզի իրենց երեխաները նախ կրթվեն, դաստիարակվեն, ճիշտ ռեժիմին սովորեն։ Տիտավանից ազատամուտ ճանապարհը կտրել անցնելու կարիք չկա այլևս։ Հայաստան համահայկական հիմնադրամը արգենտինահայ բարերարների աջակցությամբ հիմնանորոգել եւ կահավորել է Տիտավանի մանկապարտեզի շենքը, հնարավորություն տալով մանուկներին հենց տեղում ստանալու նախադպրոցական կրթություն։ Երբ որ երեխաները մանկապարտեզում սկսում են սովորել ռեժիմին, որ առավոտյան պետք է պարապմունքներ անցկացնել, պարապմունքից հետո լվացվել, ճաշուտել բարձրանալ եւ քնել, այդ ռեժիմին սովորելուց հետո երեխաները կարողանում են արդեն հեշտ գնալ դպրոց։ Մինչև երեխաները իրենց կրթական եւ խաղային ժամանցն են անցկացնում մանկապարտեզում, ծնողները ժամանակ ունեն աշխատելու եւ իրենց առօրյան կազմակերպելու համար։ Երեխային կարող է տալ մանկապարտեզ եւ ինքը սկսել աշխատել, որպեսզի կարողանան իրենց երեխաներին գյուղում կարողանան պահել, բարելավել իրենց կյանքը։ Ծնողների գնահատմամբ մանկապարտեզը խթանում է նաեւ երեխաների սոցիալական ինտեգրումը։ Մանկերները ձեռք բերել շատ հաճույքով է գալիս, շատ լավ միջավայրում, մթնոլորտում։ Տիտավանի համայնքային կյանքը այսպես էլ զարգանում է։ Ստեղծված պայմանները հիմք են դարձել լիարժեք եւ հարմարավետ կյանք կառուցելու համար։ Շարունակելով նպաստել Տիտավանի զարգացմանը, համայնքն այստեղ կառուցել է նաև մարզադահլիճ, որտեղ իրականացվում են մարզական պարապմունքներ եւ միջոցառումներ։ Մանրամասները մեր հաջորդ տեսանյութում։ Համերգային նոր փառատոնը ուր որ է կսկսվի։ Մինչև այդ Տիտավանի պարային համույթը ժամանակ չի կորցնում։ Մեկը մյուսի հետևից պարային ելույթները հաջորդում են իրար։ Այս պայմաններում եւ այս շենքում պարելը տարիներ առաջ մեծ սպասում էր։ Շատ էի սպասում, երբ մեր գյուղում պարի խմբակ բացվելու, որովհետև տրանսպորտի խնդիր կար այլ տեղերում պարի խմբակի գնալու։ Այս սպասելիքները իրականություն դարձան այն ժամանակ, երբ Հայաստան համահայկական հիմնադրամը արգենտինահայ բարերարների օժանդակությամբ կառուցեց նոր մարզադահլիճ։ Մարզադահլիճը ոչ միայն սպորտային է, նաև կրթամշակութային օջախ հանդիսանում Տիտավան համայնքում։ Համայնքի բնակիչները երեկոյան ժամերին օրվա ընթացքում կարող են օգտագործել սպորտային համալիրը եւ ընդհանրապես դպրոցի տարածքը, որտեղ բաց եւ փակ սպորտային եւ կրթական միջոցառումներ է իրականացվում։ Նոր կառուցված մարզադահլիճը եկավ լուծելու տարբեր խոչընդոտներ, որոնք այն ժամանակ սահմանափակում էին երիտասարդների զբաղմունքը։ Քանի որ գյուղում էր գտնվում պարի այս խմբակը, ավելի հարմար էր, նաեւ իմ ընկերուհիներն էին այստեղ, ինձ ավելի հարմար կլիներ այդպես, ու տրանսպորտի խնդիր էլ չկար։ Մարզադահլիճի էլեկտրաէներգիայի ծախսերը կրճատելու նպատակով Հայաստան համահայկական հիմնադրամը տեղադրել է նաև արևային ֆոտովոլտային կայաններ։ Մենք ինքնաբավ ենք դարձել հոսանքից եւ մեր հոսանքը անվճար է, նաև հոսանքը օգտագործվում է փողոցային լուսավորության համար, մանկապարտեզի համար, համայնքային կենտրոնի համար։ Տիտավան համայնքում այս ծրագրերը տասնյակներից են։ Շուրջ 17 տարի այստեղ իրականացվել են համայնքային կյանքի զարգացմանն ուղղված բազմաթիվ նախաձեռնություններ։ Այժմ կզրուցեմ ծնվելամ Արցախում կրթական ծրագրի ղեկավար Յանա Ավանեսյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տիկին Ավանեսյան, իհարկե վերնագիրը արդեն ծրագրի անունը հուշում է, որ այն ուղղված է արցախցիներին, բայց այնուամենայնիվ կխնդրեմ ներկայացնեք, թե որն է եղել հիմնական գաղափարը, ստեղծման նպատակը եւ ովքեր են շահառուները։ Ծնվելամ Արցախում ծրագրի գաղափարը ի սկզբանե Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի գեղարվեստական ղեկավար եւ գլխավոր դիրիժոր ՅՈՒՆԻՍԵՖ-ի ազգային դեսպան Սերգեյ Սմբատյանինն է։ Ինքը շատ տեղին ու շատ ժամանակին հասկացավ, թե ինչպես կարող է Արցախի հարուստ մշակութային ժառանգությանը
պահպանման գործում ներդրում ունենալ եւ գաղափար առաջացավ Արցախցի երիտասարդ երաժիշտների համար հարթակ եւ հնարավորություն ստեղծել զարգանալու, մեծանալու եւ արցախյան հարուստ մշակութային ժառանգությունը իրենց միջոցով աշխարհին ցույց տալու համար։ Ծրագիրը իրականացվում է Արվեստ 23 հասարակական կազմակերպության կողմից եւ արդեն իր շուրջը համախմբել է բավական շատ մարդկանց, ովքեր հավատացել են ծրագրին եւ աջակցում են արցախցի երաժիշտներին։ Ծրագրի հիմնական շահառուները, այսպես ասած, արցախցի երիտասարդ երաժիշտներն են։ Իհարկե չենք նշում որոշակի տարիքային հատված, բայց հիմնականում ծրագրում կարող են ներգրավել երիտասարդները, որոնք արդեն ունեն որոշակի մասնագիտական ճանապարհ անցած եւ այս պահի դրությամբ արդեն ծրագրում ներգրաված երեխաներ, երիտասարդներ ունենք, որոնք այսպես ասած հունի մեջ են մտել արդեն։ Իսկ քանի շահառու ունի այս ծրագիրը եւ ինչպես են ընտրվում շահառուները։ Այս պահի դրությամբ մրցութային կարգով ընտրվել են 23 երիտասարդներ։ Ծրագրին մասնակցում են շատ տարբեր տարիքային խմբի մարդիկ 8 տարեկանից մինչև 22 տարեկան, շատ տարբեր մասնագիտություններով, հիմնականում երաժշտական գործիքներ նվագող, ջութակ, ֆլեյտա, թրոմբոն, դաշնամուր, հարվածային գործիքներ, այսինքն շատ ունենք տարբեր մասնագիտություններով երիտասարդներ, անց է կացվել մրցույթ, որի ընթացքում ընտրվել են այդ 23 մասնակիցները ծրագրի եւ հիմնական պայմանն այն է եղել, որ այդ երիտասարդները մասնագիտական առումով արդեն լինեին երաժշտության մեջ, այսինքն այցելում են երաժշտական դպրոցներ, ունեին կամ այցելում էին Արցախում եւ ցանկություն են ունեցել շարունակել իրենց մասնագիտական ճանապարհն այստեղ։ Ծրագիրը նախատեսված է 5 տարվա համար եւ այս 23 երիտասարդների ճանապարհը, որ մի քանի ամիս առաջ սկսել է, դեռևս 5 տարվա ճանապարհ պիտի անցնի։ Իսկ այս ամիսների ընթացքում ծրագիրը ինչպես է ազդել մասնակիցների ստեղծագործական մասնագիտական աճին եւ ստեղծագործական ներուժի բացահայտմանը։ Ծրագիրը տարբեր նպատակներ ունի, այն երկու հեռահար նպատակ ունի։ Առաջինը մի քիչ ավելի հենց երիտասարդներին ուղղված, այսինքն որպեսզի այդ երիտասարդները մեծանան, կայանան որպես երաժիշտներ եւ շփվեն աշխարհի հայտնի եւ տաղանդավոր երաժիշտների հետ, ինչպես նաեւ փորձառություն փորձառություն ձեռք բերեն, ինչպես նաև երկրորդ հիմնական նպատակը դա իրենց միջոցով աշխարհին ասեն, որ Արցախն ունի հարուստ մշակութային ժառանգություն եւ իրենք կարող են դա ներկայացնել։ Շատ հետաքրքիր բան կուզեի մեջ բերել այստեղ, որ մենք բացահայտեցինք, որ աշխարհում ամենաշատ կարդացվող կենսագրությունները դա երաժիշտների կենսագրություններն են եւ պատկերացրեք այդ 23 երաժիշտներից թեկուզ ոչ բոլորը, բայց հայտնի դառնան եւ նրանց գոնե 3-ը։ Չնայած մենք շատ ավելի մեծ նպատակներ ունենք եւ այդ երեխաների պոտենցիալը շատ մեծ է եւ երիտասարդների եւ մենք կարծում ենք, որ շատերը եւ պատկերացրեք, որ նրանք ներկայանան աշխարհին եւ նրանք աշխարհին ներկայանալուց ասեն, որ ես ծնվել եմ Արցախում։ Այս երիտասարդների սերունդը դա այն սերունդն է, որ արդեն ծնվել է Արցախում եւ կարող է աշխարհին ներկայանալ որպես Արցախում ծնված երաժիշտ։ Այս ծրագիրը այդ երկու հիմնական նպատակը ունի եւ այս մի քանի ամիսների ընթացքում, որ արդեն ակտիվ գործողությունների փուլ է անցել ծրագիրը, մենք հիմնականում ունենք մասնագիտական դասընթացներ երեխաների համար, որոնք անց են կացնում Հայաստանի լավագույն մասնագետները։ Ես հենց դա էի ուզում հարցնել, նաև կրթական ձևաչափի, դասընթացների ձևաչափի մասին։ Այո, միանշանակ ծրագրին մասնակից երեխաների համար կա պարտադիր պայման անպայմանորեն շարունակել իրենց երաժշտական կրթությունը մասնագիտորեն, այսինքն լինի դա իրենց համայնքի երաժշտական դպրոցում կամ դպրոցում, ինչպես որ հնարավորություն կա իրականում, եւ երկրորդը արդեն սկսվում է մեր, այսպես ասած, հիմնական աշխատանքը
աշխատանքը դա երեխաների համար Հայաստանի լավագույն մասնագետների մոտ մասնագիտական դասընթացներ անցկացնելն է բարբերաբար, այսինքն իսկ դրանք խմբակային են, անհատական են, ինչպես են անցկացվում։ Այդ դասընթացները հիմնականում անհատական են, անցնկացում անհատապես երեխաների հետ, քանի որ ինչպես նշեցի 23 երիտասարդներ են եւ բոլորը տարբեր գործիքների են տիրապետում, ըստի նրանք հիմնականում անհատապես են աշխատում եւ տարբեր մասնագետների հետ։ Երկրորդ հիմնական պայմանը դա վարպետության դասերի մասնակցելն է։ Ինչպես գիտեք, նաեւ սիմֆոնիկ նվագախմբի միջոցով Հայաստանում անց են կացվում բազմաթիվ վարպետաց դասընթացներ միջազգային տարբեր տաղանդաշատ երաժիշտների կողմից եւ մեր երեխաները մուտք ունեն այդ վարպետաց դասերին ինչպես որպես ունկնդիր, այնպես նաեւ որպես մասնակից, այո, ակտիվ մասնակից։ Հաջորդը դա մեր ծրագրի կոմպոնենտներից օտար լեզուների դասավանդումն է։ Քանի որ բոլոր երաժիշտները հիմնականում շփվում են եւ իրենց, այսպես ասած, ներկայացնում են Հայաստանից դուրս, շատ կարեւոր է, որ նրանք տիրապետեն օտար լեզուների եւ այս պահին անց են կացվում ռուսերեն եւ անգլերեն լեզուներով դասընթացներ, ավելի շատ նաեւ ուղղված իրենց մասնագիտականին մեզ մոտ երեխաների համար նաեւ անց են կացվում տարբեր մշակութային այցեր, օրինակ թանգարաններ, այցելություններ, քանի որ մարդու ինքնությունը, մարդը ինքը ձևավորվում է ամբողջ իր շրջապատը եւ շրջակա միջավայրը ճանաչելով, իր պատմությունը, այո, շատ ճիշտ է, շատ կարեւոր է, որ մեր երաժիշտները կրեն իրենց մեջ հայկական այդ ազգապահպան հնարավոր բոլոր գաղափարները, այո, եւ դրան շատ օգնում են այցելությունները, թանգարաններ, ինքնաճանաչությունը, այո, եւ շատ կարեւոր է նաեւ, որ մեր երեխաները այսպես ասած բեմի հնարավորություն ունենան, շատ եւ դրանում մեծ շատ աջակցում է նույնպես Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը, օրինակ մեր երեխաներից երկուսը այս տարի հունիսի 18-ին կմասնակցեն եւ մի բեմի վրա կլինեն Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի համերգին եւ շատ այո, եւ պատկերացրեք երիտասարդ տարիքում ունենալ այդ հնարավորությունը ինչպիսի մեծ ձեռքբերում է։ Նրանք նաև մասնակցում են միջազգային մրցույթների, որոնք կազմակերպում է ծնվել եմ Արցախում ծրագիրը։ Ծրագիրը անց է կացվում Երևանում, բայց երեխաներից շատերը Հայաստանի տարբեր մարզերում են բնակվում եւ այդ պայմաններում շատ կարեւոր է, որ այդ երեխաները ունենան այնպիսի հնարավորություններ, ինչպիսին որ կունենային այստեղ օրինակ։ Դրա համար կան երեխաներ, որոնք օրինակ, որոնց պետք են երաժշտական տարբեր գործիքներ, համակարգիչներ, պլանշետներ, նրանց տրամադրվում են այդ բոլոր գործիքները կամ սարքավորումները, որոնք անհրաժեշտ են։ Երեխաները ստանում են նաև կրթաթոշակ, որը ուղղվում է իրենց հենց մասնագիտական աճին կամ օրինակ այո, Ավանեսյան, հետաքրքիր է ձեր խոսքում անդադ նշում եք երեխաները, հետաքրքիր է որ տարիքային խմբին են պատկանում մասնակիցները։ Ինչպես արդեն ասացի, մենք շատ տարիքային խումբը բազմազան է, ունենք եւ 8 տարեկան մասնակից, 10, 14, 15, ինչպես նաեւ 21, 22 տարեկան մասնակից, եւ այդ պատճառով միշտ շփոթվում ենք երեխաներ, երիտասարդներ, այդ անվանում տալ երիտասարդներ ենք ասում, այո, բայց անգամ այդ 8 տարեկան երեխան, որ մասնակցում է ծրագրին, ինքը արդեն ունի երաժշտական որոշակի ուղի անցած եւ ունենք շատ խառը այսպես ասած մասնակիցների շրջանակ, քանի որ մրցութային կարգով է հիմնականում կազմակերպվել ծրագրի մասնակիցների ընտրությունը, ունենք օրինակ մի ընտանիքից 2-3 երեխաների մասնակցություն, այսինքն ունենք ընտանիք, որտեղից բոլոր երեխաները, որոնք երաժշտական կրթություն են ստանում, անցել են մրցույթը եւ հիմա մեր ծրագրի անդամ են եւ այդ շատ կարևոր է, որ այդ երեխաների այդ ձգտումը, այդ մղումը պահպանվի եւ հակառակը ավելի, այսպես ասած, օգնենք, որ իրենց այդ ձգտումը ուժեղանա։ Ունենք երեխաներ, երիտասարդներ մարզերից, որոնք ունեն երաժշտական գործիքներ եւ այնպիսի պատմությունների ենք ականատես լինում իրենց ձգտման։ Պատկերացրեք, մենք
Պարզեցինք, որ երեխա ունենք, որ տանը դաշնամուր չուներ, բնականաբար, քանի որ տեղահանված են եւ շատերը վարձով տներում են ապրում կամ հնարավորություն չունեն ամեն անգամ պատկերացրեք դաշնամուր լինի, ամեն անգամ տեղափոխվելուց եւ փորձում ենք իհարկե ինչ որ ձևով իրենց աջակցել, իրենց համայնքում գտնել ինչ որ տեղեր, որտեղ նրանք կարող են պարապել, եթե գործիքը պահելը իրենց համար հարմար չէ, բայց վերջերս բացահայտեցինք, որ երեխաներից մեկը իրենց շքամուտքում դրված ինչ որ մեկի դաշնամուրի վրա է պարապում եւ այնպիսի հենց մեզ մոտ այնպիսի ձգտում առաջացավ այդ երեխայի այդ ցանկությունից, այնքան մեծ է նրա ցանկությունը, որ նա այդ ինչ որ անծանոթի հարևանի շքամուտքում դրած գործիքի վրա է պարապում։ Հետաքրքիր է նաև կրթական ծրագրի շրջանակներից դուրս կա որևէ հարթակ կամ համագործակցություն, որը կծառայի եւ կշարունակի նպաստել երեխաների եւ երիտասարդների ստեղծագործական կյանքի բարելավմանը, զարգացմանը։ Այո, իհարկե, քանի որ այս պահին ծրագիրը, այդ 5 տարվա ծրագիրը որոշակիորեն հունի մեջ մտած եւ ունի արդեն աջակիցներ, օրինակ մենք ենք մեր սարերը կազմակերպությունը, Հայաստանի հայավետարանչական ընկերակցությունը, ինչպես նաև Հայաստան համահայկական հիմնադրամը, որ միացել է ծրագրին, անհատ բարերարներ, ինչպիսիք են Յուրի Նավոյանը, Հայկ Եգանյանը, Կարո Սարգսյանը, իրենց հնարավորությունների միջոցով նույնպես երեխաներին ներգրավում են տարբեր ծրագրերում եւ ցանց են ստեղծում, այսպես ասած, օրինակ վերջերս մենք ենք մեր սարերի կազմակերպությունը պլանշետներ է նվիրել մեր երիտասարդներին, որ պլանշետները երաժիշտների համար դա արդեն այս ժամանակակից աշխարհում տեխնոլոգիաների հետ իրենց այդ նոտաներին փոխարինող հիմնական այսպես ասած գործիքն են եւ մեր երեխաները արդեն մուտք ունեն այնպիսի կազմակերպություններ, այնպիսի ցանցեր, որ անկախ ծրագրի ավելի ճիշտ ծրագրի օգնությամբ նաև այնպիսի կապեր են ստեղծում, որ հետագայում նրանց աջակցություն կլինի։ Չասեմ նաև երեխաների մասնակցությունը միջազգային մրցույթներին, մեր երեխաների համար այսպես ասած պարտադիր ենք համարում միջազգային տարբեր մրցույթներին մասնակցությունը եւ արդեն որոշակի հաջողություններ են գրանցում այդ տեսանկյունից։ Շուտով մեր երեխաներից 2-ը արտասահմանում նույնպես կգնան տարբեր ծրագրերի մասնակցելու եւ դա հնարավորություն կտա բացի նրանից, որ նրանք ձևավորվում են մեր ծրագրում, նաեւ այս ծրագրից դուրս, ծրագրի հնարավորություններով, բայց ծրագրից դուրս ունենալ այնպիսի կապեր, որոնք նրանք կարող են օգտագործել հետագայում իրենց արդեն մասնագիտական անձնական աճի համար։ Ես կուզեմ նաեւ ներկայացնենք մասնակիցների մի փոքր արձագանքի ու ողջավորության մասին ու նաեւ ծրագրի շարունակականության։ Երիտասարդները հիմա այսպես ասած շատ համայնքային ուժեղություն են զգում, երբ գալիս են եւ մասնակցում են թե դասերին, թե խմբային դասերին, քանի որ մասնագիտական դասերը հիմնականում անհատական են, բայց օրինակ օտար լեզուներին այցելությունները խմբային են եւ նրանք բացի նրանից, որ իրար հետ են արդեն այսպիսի շատ ուժեղ կապ ձևավորել, նաև մեզ հետ են շատ ուժեղ կապ ձևավորել, մեր թիմի հետ, ավելի ճիշտ ում հետ նրանք անմիջապես աշխատում են եւ շատ ոգևորիչ է տեսնել, թե ինչպես են նրանք ժպիտով միշտ գալիս բոլոր դասերին կամ ինչպես են նրանք միշտ ուրախանում, օրինակ, երբ ինչ որ նախաձեռնությամբ է հանդես գալիս մեր թիմը։ Նրանք բոլորը օրինակ հնարավորություն ունեն անվճար մասնակցելու Հայաստանի Պետական Սիմֆոնիկ նվագախմբի բոլոր համերգներին, այսինքն նրանց տրվում են հրավիրատոմսեր եւ նրանք դրանով այնպիսի ոգևորություն են ապրում, պատկերացրեք օրինակ շատ փոքրերը, որոնք այսպես ասած դա չէին տեսել։ Նրանք անմիջապես պատկերացնում են իրենց ապագան ինչպիսին կարող է լինել եւ դա շատ ոգևորիչ է եւ նրանք իհարկե իրենց լեզվով, քանի որ փոքրիկները իրենց փոքրիկների սիրո եւ շնորհակալության արտահայտման լեզուն հիմնականում դա նրանց ժպիտը, նրանց ուրախությունն է, իսկ ավելի երիտասարդներին մի քիչ այսպես ասած ամաչկոտ հարգանքով կամ ամաչկոտ շնորհակալության այսպես զգացումով շատ կարեւոր է։ Ես տեսնում եմ, ես վերջերս եմ միացել
ճանաչել թիմին, բայց ես տեսնում եմ, թե ինչպես են նրանք թիմի մյուս անդամների նկատմամբ այդ զգացողությունը եւ արդեն այդ երեխաների եւ ծնողների կարևորը, քանի որ երիտասարդների ծնողները նույնպես ներգրավված են ծրագրում, այսինքն նրանք անդադ կապի մեջ են թիմի հետ, նրանք նույնպես մասնակցում են որոշակի միջոցառումների, որին հնարավորություն կա մասնակցելու եւ տեսնում են, թե ինչպես է ներդրում կատարվում հենց իրենց երեխաների ապագայի մեջ։ Ինձ թվում է, չնայած երեխաները եւ երիտասարդները բավականին փոքր են տարիքային առումով, բայց արդեն զգում են, թե ինչ մեծ ներդրում է կատարվում նրանց ապագայի մեջ։ Հետաքրքիր է այս 23 երիտասարդները, երեխաները, ովքեր ընդունվել են եւ մասնակցում են ծրագրին, որը 5 տարվա տևողություն պետք է ունենա։ Այնուամենայնիվ ամեն տարի նոր երիտասարդների շանս տրվելու է, թե այս 5 տարին պետք է ավարտվի նոր ընդունելություն կազմակերպվի։ Իրականում ամեն ինչ կախված է հնարավորություններից եւ ռեսուրսներից, բնականաբար։ Եվ այս պահի դրությամբ մենք կարողացանք ապահովել այս երեխաների ճանապարհի մեկնարկը եւ անընդհատ պետք է ներդրում ունենանք այդ երեխաների այդ աճի սկսել ենք մինչև վերջ տանենք։ Այո, անպայման սկսել ենք, որովհետեւ այո, իսկապես սկսել ենք մինչև վերջ տանենք, որովհետեւ ավելի լավ է մենք այդ աշխատանքը ամբողջությամբ եւ լավագույնս կատարենք, քան օրինակ քանակի հետևից ընկենք, այսպես ասած, բայց միանշանակ, եթե մենք տեսնենք, որ կա հնարավորություն եւ ունենք այն ռեսուրսները, որոնք մեզ կտան այդ հնարավորությունը ներգրավելու շատ երիտասարդների, ինչու ոչ։ Եղավ, շնորհակալ եմ շատ Տիկին Ավանեսյան։ Հիշեցնեմ մեր հեռուստադիտողներին, որ ես զրուցում էի ծնվել եմ Արցախում կրթական ծրագրի ղեկավար Յանա Ավանեսյանի հետ։ Մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց։ Ցտեսություն։